Ֆորտունալորում մարզային հերսանկերության եթերում աշխատանքային գիրակի օրը մոլորակը շառնակում է իր ընթացքը։ Հարգելի հեռուստատիտողներ, այսօր դրված էր Հայաստանի Հանրապետության քվեարկության մեջ դրված էր մայր օրենքի սահմանադրության օրենքի քվեարկության հարցը եւ հանրաքվեն արդեն կամաց-կամաց մոտենում է իր ավարտին։ Ավելի ճիշտ ժամը 20-ին պետք է ընտրատեղամասի բոլոր դռները փակվեն։ Այսպիսով Լոռու մարզում կա հանրաքվեի 4 ընտրատարածք, 29-րդ, 30-րդ, 31-րդ, 32-րդ տարածքները, ընդհանուր առմամբ գործում է 221 տեղամաս, որոնք ժամը 8-ին բացվել են եւ հիմա փակվում են։ Ճիշտ 8-ին նաեւ։ Լոռեցի քվեարկողների թիվը 238048-ն, հարգելի բարեկամներ, 200-ից ավելի դիտորդներ ու վստահված անձիկ հետևել են իրադարձությանը Լոռու մարզում։ Շատ բարի եւ այժմ կապ ենք հաստատում մեր այն գործընկերների հետ, ովքեր գտնվում են տեղամասերում եւ պարզեցինք, որ տեսա կապի հնարավորություն չունենք, քանի որ կխոչընդոտեն փակման աշխատանքներին եւ մեզ հետ հեռախոսակապի մեջ է Անի Հարությունյանը։ Անի, ինչ կարող ես փոխանցել, արդյոք փակվել է այդ ընտրատեղամասը, որտեղ գտնվում եք դուք, որն է այս ժամի ամենակարևոր նորությունը։ Այո, սակայն մենք գտնվում ենք 40-43 ընտրատեղամասում։ Հիշեցնեմ, որ այստեղ քվեարկելու իրավունք ուներ 1848 քաղաքացի, որոնցից 700-ից ավելին արդեն կատարել են իրենց քաղաքացիական պարտքը։ Ընտրատեղամասի նախագահը մեսեջում նշեց, որ օրվա ընթացքում խախտումներ չեն գրանցվել։ Ընտրատեղամասը այս պահին փակվեց, ավելի ուշ կսկսվի քվեարկերտիկների հաշման գործընթացը, սպասենք արդյունքներին։ Սակի Սանահիտ, շնորհակալություն, հարգելի հեռուստատիտողներ, ես հիշեցնեմ, մեզ հետ կապի մեջ էր Անի Հարությունյանը, հիշեցնեմ նաև, որ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը վաղ առավոտյան ժամը 8-ից մոլորակ լրատվականը մասնավորապես աշխատում է հատուկ ռեժիմով եւ դեռ աշխատելու ենք եւ 2 ժամ 1, նույնիսկ 1 ժամ 1 հաճախականությամբ ներկայացնելու ենք արդեն հանրաքվեի արդյունքները Լոռու մարզում եւ այժմ մեր գործընկերները փորձում են կապ հաստատել արդեն Վաչե Մատինյանի հետ եւ կտեսնենք արդյոք Վաչեին հաջողվել է հայտնվել ընտրատեղամասից ներս, թե այնուամենայնիվ նա դրսից մեզ ինֆորմացիա կհաղորդի, որովհետեւ Վաչեն դեռ անելիք ունի Լոռու մարզպետարանում։ Վաչե, դու կապում ես, որ դեռևս կապ հաստատել նրա հետ հնարավոր չի եղել, անայդ մի փոքր այսպես ամփոփում քեզ, քանի ընտրատեղամասում այսօր հաջողվեց լինել։ Այսօր հաջողվել է ինձ գտնվել գրեթե 1 տասնյակ ընտրատեղամասում, քաղաքի կենտրոնական հատվածներում ու նաև ծայրամասային, ինչը կարևոր փաստ մի արձանագրվեց մեր կողմից, հարգելի հեռուստատողներ, որ առավոտյան մինչ ժամը 11 բավականին пассив իրավիճակ էր գտնվում ընտրատեղամասերում Սարգիս, եւ հանձնաժողովի նախագահները այս փաստը միանշանակ չէին հերքում, իսկ հա 11-ից հետո արդեն ակտիվություն գրանցվեց մասնավորապես ծայրամասերում, եւ ինչն էլ արդեն զգալի արդյունք տվեց, մինչ օրվա վերջ ժամը 17-ի դրությամբ մենք ունենք ընտրողների 35% ավելին, եթե չեմ սխալվում, այդ մասին մենք թողարկման ընթացքում անպայման կխոսենք, եւ հաջողվել է կապ հաստատել Վաչե Մատինյանի հետ։ Վաչե, դու որտեղ ես? Վաչե Մատինյանի հետ դեռ կապ կհաստատենք, այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ ողջ օրվա ընթացքի մասին, այն ամենի ինչ այսօր տեղի ունեցավ, այն ամենի ինչ ամենահետաքրքիրն էր ներկայացված այն տեսանյութում, որը առաջարկում ենք դիտել։ Բայց ոչ, առավոտյան ժամը 8-ից երեկոյան 20:00-ն ուղիղ 12 ժամ օրենքով սահմանված կարգով Լոռու մարզի 221 քվեարկության տեղամասերը բացվեցին ու ժամանակին էլ փակվեցին։ Ողջ օրը դիտորդներն ու տարբեր խմբակցություններից վստահված անձինք վստահեցնում էին, որ ականատես չեն եղել որևէ խախտման։ Չէ, սկսված ժամանակից, ինչ ընտրությունը արդեն սկսվել է, նորմալ է, ոչ մի արտարոց դեպք չի պատահել։ Ուզում եմ նշել, որ մեր ընտրատարածքում 30/30 ընտրատարածքում ոչ մի արտարոց դեպքեր չեն գրանցվել, խախտումներ չեն եղել։ Առավոտը ժամը 8-ից այստեղ եմ եւ կարող եմ ասել, որ ամեն ինչ ընթանում է իր բնականոն հունով։ Ահազանգերային ու ամենայնիվ կային, օրինակ, որոշ դիտորդներ օրենքի խախտման փորձ են կատարել արագ կասեցվել է։ Ուրեմն խնդիրներ եղավ դիտորդների հետ կապված, որոնք ցանկանում էին քաղվածքներ կատարել ընտրողների ցուցակներից, որը օրենքով խստորեն արգելվում է, հարցեցինք ամեն ինչ։ Իսկ ահա Կուրթան համայնքից ստացված ահազանգը ամենասկանդալային էր, լրագրողներն իմացել էին, որ իբր Կուրթանի գյուղապետը բնակիչների քվեարկության գործում փորձել է միջնորդություն կատարել։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը այս տեղեկությունը հերքեց։ Ոիմ ունեցած տեղեկատվության
համաձայն կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցկին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է ուզում իր փոխարեն ընտրի։ Մոտավորապես լրատվականի նկարահանող խմբերը նկարահանումներ են կատարել մարզի ավելի քան 5 տասնյակ քվեարկության տեղամասերում, բոլորում տեղամասերի ղեկավարները վստահեցրին, խնդիրներ չեն եղել, քվեարկությունը անցել է սահմանված կարգով։ Խախտում, որևէ դիմում բողոք կամ խախտումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Տարածքային հանձնաժողովում որևէ դիմում բողոք չենք ստացել։ Բողոքներ չենք ստացել մենք։ Հանձնաժողովների նախագահները քվեարկության 12 ժամերի ընթացքում առաջացած խնդիրները ներկայացնում են որպես փոքր խնդիրներ, նրանց վստահեցմամբ դրանք որևէ ազդեցություն չեն կարող ունենալ քվեարկության արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է ընտրողների ակտիվությանը, ապա պետք է նշել, որ օրվա առաջին կեսին վերջիններս պասիվ էին, հետո շատ արագ ակտիվություն նկատվեց, նույնիսկ հերթեր գոյացան, իսկ 100 օրվա ավարտին քվեարկությունը շարունակվեց նորմալ ակտիվությամբ։ Այսպիսով այժմ փակ են տեղամասերը, հանձնաժողովները աշխատում են, որպեսզի ներկայացնեն վերջնական տվյալներ։ Հայկելի հեռուստադիտողներ, մենք հիշեցնեմ, որ տեսնում ենք, թե ինչպիսին է ընտրական կիրակի օրը Լոռու մարզում ամփոփ տեսանյութով հանդերձ, այս պահին մեզ հետ կապի մեջ է Վաչե Մատինյանը։ Վաչե, քեզ հաջողվեց ընտրատեղամաս մուտք գործել, թե դրսում ես։ Անայդ պետք է ասեմ, որ մենք կանգնած ենք երկընտրանքի առջև, քվեարկությունը ավարտված է, արդեն ընտրատեղամասի դռները փակված են, բայց մենք կարողացանք ճշտել ընդհանուր 1622 քվեարկության իրավունք ունեցող անձանցից քվեարկությունը կատարել 692 անձ։ Այս պահին տեղամասում կա 2 դիտոր և 2 վստահված անձ, նշեմ նաև, որ միջադեպս չեն գրանցվել։ Հիշեցնեմ, որ ես գտնվում էի 30-31 ընտրատեղամասում, որտեղ իսկ հիմա տեղափոխվում եմ Լոռու մարզպետան հանձնաժողովի նախագահների հետ, ճիշտ են շարունակելու մեր աշխատանքը։ Վաչե, իսկ հետաքրքիր է, այդ տեղամասի դռները փակվեցին ուղիղ ժամը 8-ին, թե այնուամենայնիվ ուշացում եղավ։ Պետք է նշեմ, որ ուղիղ ժամը 8-ին դռները փակեցին, կնիքեցին և սկսեցին հաշվել քվեները, ինձ թվում է, որովհետև մենք արդեն գտնվում ենք դրսում։ Շատ բարի, շնորհակալություն Վաչե, ձեզ մաղթում ենք հաճելի այսպես աշխատանքային օրվա շարունակություն, այո, և հիմա տեղեկացնենք, որ այսօր Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը հանդիպել է լրագրողների հետ և պատասխանել վերջիններիս հարցերին։ Լոռու մարզպետի հարցազրույցը ներկայացնում ենք ամբողջությամբ, Անահիտն է վարել այդ հարցազրույցը, Անահիտ, ինչի մասին էր խոսում մարզպետը։ Իհարկե մարզի գլխավոր Պաշտոնյան նա խոսեց, որ հենց առաջին ընտրողներից մեկը ինքն է եղել, իհարկե ինչպես գիտենք մարզի ղեկավարը իր քաղաքացիական պարտքը կատարել է Ալավերդի քաղաքում իր ընտանիքի հետ միասին և չխախտելով ավանդույթը, ձևավորված ընտանեկան ավանդույթը, ինչպես որ նշեց մարզի ղեկավարը, թե ինչպիսի խոսակցություններ և ինչպիսի հարցեր են քննարկվել հարցազրույցի ընթացքում, առաջարկում ենք տեսանյութում։ Հարցավորք ցանկանանք իմանալ, կատարել եք արդյոք ձեր քաղաքացիական պարտքը։ Անպայման, առավոտ շատ շուտ ես իմ քաղաքացիական պարտքը ընտանիքիս հետ կատարել եմ և ավանդույթը չեմ խախտել, որովհետև ես իմ ընտանիքի անդամների հետ անպայման բոլոր համապետական և բոլոր ընտրություններին մասնակցում եմ։ Այս անգամ սպասարիքները, ակնկալիքները այս անգամ ես իմ ընտրությունը կատարել եմ հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի, հանուն նոր սահմանադրության։ Նաև ընթացքի մասին արդյոք խնդիրներ եղել են կամ հետևում եք ընթացքին, ինչ կարող եք ասել։ Ընթացքին հետևում ենք, որովհետև մենք բոլոր ընտրատեղամասերում ունենք վստահված անձիկ և վստահված անձանց միջոցով փորձում ենք հասկանալ նախ մասնակցության ակտիվությունը, նաև համայնքի ղեկավարների հետ համատեղ ենք քննարկում, թե ինչ մասնակցության թիվ կա, արդյոք այն անցնում է ազատ, արդար, թափանցիկ։ Պետք է անկեղծ ասեմ, որ մինչ այս պահը որևէ դժգոհություն չկա, որևէ մի կողմից, շատ կարևոր է նաև ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայությունը և մենք շատ ոգևորվեցինք, երբ որ ընտրատեղամասերում կային նաև դիտորդներ, կային նաև վստահված անձիկ և բոլոր քաղաքական ուժերը ներկայացրել են իրենց ներկայացուցիչները։ Սա իհարկե զգոն է պահում բոլորին և ես համոզված եմ, որ այս զգոնությունը կապահովի միջև ընտրությունների ավարտը և մենք կունենանք
փայլուն հերթական ընտրությունները։ Պարոն Մարզպետ, հանձնաժողովի նախագահների մոտ, որոշ նախագահների մոտ կար դժգոհություն կապված պասիվության հետ, մասնավորապես ծայրամասային հատվածներում, ակտիվություն ինչպես այդ գնահատում, արդյոք գոհացուցիչը մինչ այս պահին։ Չեմ կարծում, որ այս պահին դժգոհություն լինի ակտիվությունից, որովհետև ունենք ընտրատեղամասեր, որտեղ նույնիսկ հերթեր են գոյանում։ Բնականաբար այդպես էլ սպասվում էր, որովհետև վերջին երկու օրերին մարզում աննախադեպ ցուրտ էր և գիշերներ միջև մինուս 10-12 աստիճան, դե բնականաբար առավոտյան միջև 8-11 անկեղծ ասած բոլոր մարզիկ համայնքներում շատ ցուրտ էր, և օրը բացվելու հետ մարդիկ էլ իրենց ակտիվությունը դրսևորեցին։ Պարոն Մարզպետ, բացի այն, որ մենք ինքներս լուսաբանում ենք ընտրությունների գործընթացը, նաև հետևում ենք տարբեր լրատվամիջոցների տարածումներին, մասնավորապես հայտարարություններ եղել, թե իբր Կուրթան համայնքի ղեկավարը ճնշում է գործադրում իր համայնքի բնակիչների վրա, արդյոք սա համապատասխանում է իրականությանը, թե ոչ, հաջորդ հարցը, թիվ 32 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ղեկավար Սարգիս Սուքյասյանից փորձեցինք ժամը 2-ի, 5-ի և 8-ի դրությամբ տվյալներ իմանալ, որը սահմանված է օրենքով, սակայն նա վաճառաբանեց զբաղվածությունը և տեղեկացրեց, որ տվյալներն ուղարկվում են մարզպետարան, մենք կարող ենք մարզպետարանից իմանալ, մինչդեռ մյուս 3 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների նախագահները պատրաստակամություն հայտնել են և մենք ունեցել ենք այդ ժամի դրությամբ տվյալներ։ Ինչպես հնարավոր կլինի հարթել այս միջադեպը, այնուամենայնիվ մեր ունկնդիրները ցանկություն ունեն տեղեկանալու, թե ինչ իրավիճակ է տիրում ընտրական հանձնաժողովը։ Բնականաբար ցանկացած լրատվամիջոց իրավունք ունի մասնակցության թվի մասին ինֆորմացիա ստանալու, կարծում եմ, որ այդ փոքր անճշտությունը շատ արագ կհարթվի, իսկ ինչ վերաբերում է Կուրթան համայնքին, ապա իմ ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցքին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է ուզում իր փոխարեն ընտրի, բնականաբար մեր օրենքը թույլ չի տալիս որևէ մեկը, թեկուզ կին, ամուսին, երեխա, բարեկամ, էական չի, որևէ մեկի փոխարեն ընտրություն կատարի, բնականաբար հանձնաժողովը մերժել է և մի փոքր այսպես անհամաձայնություն է ստեղծել։ Ուրիշ Կուրթան համայնքից մենք այս պահի դրությամբ ինֆորմացիա չունենք և ես կարծում եմ, որ որևէ մի համայնքի ղեկավար որևէ կարգի ճնշում չի կարող գործել մեր բնակության վրա։ Պարոն Ալբանդյան, եւ ինչ ելք է ակնկալում ընտրությունների, իսկ կարող եք պատասխանել։ Շարունակում ենք թողարկումը, հարգելի հեռուստադիտողներ, այժմ ուղիղ կապի մեջ ենք Լոռու մարզպետարանում տեղակայված 29 ընտրական ընտրատարածքային հանձնաժողով, որտեղից մեզ հետ կապի մեջ է Բարսեղ Մակասյանը։ Պարոն Մակասյան, դուք ուղիղ եթերում եք, ինչ կարող եք փոխանցել, ինչ արդյունքներ կան այս պահի դրությամբ։ Այս պահին որոշակի տեղամասերից ունենք արդյունքներ, դեռ ամբողջական արդյունքները պատրաստ չեն, հենց հիմա ընդունում ենք վերջնական ժամը 20:00-ի վերաբերյալ նախնական արդյունքները։ Շատ բան, իսկ որոշակի տեղամասերից հետաքրքիրը կարող եմ հայտնել։ Ավելի լավ կանեք, պարոն Մակասյան, մեզ ասեք, արդյոք փակվել են բոլոր ընտրատեղամասերը առանց խոչընդոտների և արդյոք կան տեղեկություններ խախտումների վերաբերյալ։ Բոլոր տեղամասերը փակվել են 20:00-ի դրությամբ, ոչ մի մենք լուրջ խախտում հանձնաժողովը, հանրաքվեի 29 ընտրատարածքային հանձնաժողով չի ստացվել։ Շատ բարի, շնորհակալություն։ Եվս մեկ հարցովորաբար քաղաքացիների մոտ շտապողականությունը 20:00-ի մոտ ավելի արագան, մարդյոք կուտակումներ նախորդող ռոպեներին չեն գրանցվել։ Կապն ընդհատվել է Անահիտ և մի շատ հետաքրքիր տեղեկություն իհարկե նախնական, Վանաձորում ընտրություններին մասնակցության 35% է գրանցվել, իսկ օրինակ Արարատում կամ մի շարք այլ քաղաքներում ավելի ցածր տոկոսներ, այնպես որ Լոռու մարզում մասնակցության ցուցանիշը ավելի բարձր է, քան օրինակ հանրապետության մյուս համայնքներում, մարզերում և քաղաքներում։
Հիշեցնենք, որ լորեցիների թիվը քվեարկության համար նախատեսված 238048 քվեարկող, այսինքն 238048 անձ ուներ քվեարկելու հնարավորություն։ Եվ 35%-ն արդեն քվեարկեց, բայց այլևս չունի հնարավորություն, որտեղ արդեն իսկ ավարտված է քվեարկությունը։ Ինձ հուշում են, որ ես սխալ էի հասկացել տեղեկություն, այլ քաղաքներում ավելի բարձր ցուցանիշ է գրանցվել ի տարբերություն Վանաձորի, ինչպես հասկացա, Արարատում 37%, իսկ Վանաձորում 35%։ Եվ մեր մարզում նշվում է, որ խախտումներ չեն արձանագրվել, այժմ փորձում ենք կապ հաստատել լոր մարզպետարանում տեղակայված արդեն 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, արդյոք մեզ հաջողվել է կապ հաստատել։ Մեզ պետք է, որ միացած լինի, Վաչեն։ Մեզ հետ կապի մեջ է լինելու Տիգրան Պապանյանը, հիմա արդեն կապ են հաստատել հանձնաժողով, որտեղից պարոն Պապանյան, բարի երեկո, դուք ուղիղ եթերում եք և ինչ տեղեկություններ կարող եք հաղորդել, արդյոք փակվել են ձեր ընտրատարածքի բոլոր ընտրատեղամասերը և ինչ իրավիճակ է այս պահին։ 37 տեղամասերում փակվել են, այս պահին ընթանում են մասնակիցների հաշվարկները և ընտրատարածքային հանձնաժողով թվերն են հաղորդում մասնակիցների վերաբերյալ, այդ թվում նույնականացման քարտով։ Շատ բարի, իսկ հետաքրքիր է, մասնակցության ցուցանիշը ինչպիսին է, արդյոք ցածր է, նշվում է, որ ցածր է Վանաձորում։ Ընդհանուր առմամբ ցածր է, համեմատած 12 թվականի ազգային ժողովի հետ, վերջնական արդյունքները կլինեն մոտավորապես 15-20 րոպեից։ Շատ բարի, շնորհակալություն, իսկ խախտումների մասին մինչև ընտրությունների տեղամասերը փակվելուց հետո արդեն կան արդյոք խախտումների մասին տեղեկություններ։ Մինչև այս պահը մենք որևէ դիտորդից կամ վստահվածածից ընտրատարածքային հանձնաժողովը բողոք դիմում դեռ չի ստացել։ Հետագայում գործերը հանձնելուց հետո մենք մատիաններում կնայենք, թե տեղամասերում ինչ է կատարվել։ Այս պահին ինֆորմացիայի չենք տիրապետում։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ Տիգրան Պապանյանն էր կապի մեջ լոռու մարզպետարանում տեղակայված 30-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ղեկավարը։ Շարունակում ենք թողարկումը և հիմա փորձելու ենք կապ հաստատել կրկին լոռու մարզպետարան, արդեն 31-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով, որտեղից մեզ կպատասխանի, մեր հարցերին կպատասխանի Վրամ Վանյանը։ Պարոն Վանյան, բայ երեկո ձեզ։ Դեռ նա կապի մեջ չան այդ։ Ես շտապում եմ, բայ երեկոմ արդեն։ Շտապում ես և ինչ հետաքրքիր նորություն կարող ես ներկայացնել, մինչ մենք կապ կհաստատենք։ Հետաքրքիր նորությունը երևի թե այն է, որ կարծում եմ արձանագրեցին այն հանձնաժողովի նախագահները, որ հենց առաջին ընտրողները ավելի տարեց մարդիկ են եղել այսօր, և սա գուցե հենց լավագույն օրինակն է, որ յուրաքանչյուր ոք պարտական է իր քաղաքացիական պարտքը կատարել և անպայման մասնակցել հանրաքվեին։ Ինչ են մեզ ուշում, արդյոք հնարավոր է խոսել, որ այո, Վրամ Վանյանը կապի մեջ է, պարոն Վանյան, դուք ուղիղ եթերում եք և իմ գործընկերը Անահիտը ձեզ կուղի հարցը։ Պարոն Վանյան, նախ բարի երեկո, և ինչ կարող եք ասել այս պայդրությամբ գլխավոր նորություն, արդյոք փակված են բոլոր ընտրատեղամասերը։ Բարև ձեզ, բարի երեկո, ուրեմն բոլոր տեղամասերը փակված են, հիմա արդեն ընդհանում է հաշվարկ, ժամը 20:00-ի դրությամբ մասնակիցների թիվը։ Արդեն նախնական տեղեկություններ ունենք, այդ տեղեկությունները ստանում ենք այս պահին և մուտքագրում օնլայն ռեժիմով ծրագիր։ Շատ բարի, իսկ մասնակցության ցուցանիշը նշվում է, որ ցածր է ձեզ մոտ ինչպիսին է իրավիճակը։ Այս պահի դրությամբ դեռ չենք կարող ասել, որովհետև մուտքագրման պրոցեսում է, դեռ ոչ բոլոր տեղամասերից ունենք տվյալները, այս պրոցեսին այդ ինֆորմացիան հավաքվում է։ Խախտումների մասին ահազանգեր։ Եվ կտակումների մասին ահազանգեր, այս պայդրությամբ դիմում բողոքներ չունենք։ Շատ բարի, շնորհակալություն։ Ընդհանուր աշխատանքային կարգով հարցեր են եղել տեղում կարգավորել։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Վրամ Վանյանն էր հաղորդում լոռու մարզպետարանում տեղակայված 31-րդ ընտրատեղամասային հանձնաժողովից, և այսպիսով մենք ավարտում ենք այսօրվա գլխավոր թողարկումը, առաջիկայում անպայման ուղիղ եթերով արդեն կներկայացնենք քվեաթերթիկների հաշվման աշխատանքները։ Իսկ դուք մնացեք Ֆորտունա մարզայինի հետ։